Լոռու մարզի Թումանյան քաղաքի այցեքարտերից մեկը Լուցկու տուփի պիտակների թանգարանն է։ Այս բոլորը սովետական միությունն է, եթե տեսնեք, այստեղ հայտնի թանգարանները, հայտնի կինոթատրոնները, հայտնի գրողները, բոլոր։ Պիտակների աշխարհագրությունը մեծ է, այստեղ կարող եք ծանոթանալ 35 երկրներից բերված հազարավոր օրինակներին, որոնք պատմում են տվյալ երկրի մշակույթի մասին, ներկայացնում սոցիալական գովազդ։ Կան հայտնի մարդկանց նկարներով պիտակներ, ժամանակի մարդիկ լուցկու տուփերով նաև դոմինո են խաղացել։ Ասեմ մի հետաքրքիր բան, մի անգամ երեխաներին դպրոցում տվել էին, որպեսզի գրեն իրեն ցանկացած հոբին, եւ մի երեխա, օրինակ, վերցնելով թանգարանի լուցկու պիտակներից, սկսել է պատմել իր հոբին, որ ինքն էլ, եթե հնարավորություն կունենար ստեղծելու ինչ-որ մի բան, կստեղծեր ամենահետաքրքիրը, որը որ շրջապատում չկա։ Թանգարանում ցուցադրված է մոտ 8000 պիտակ։ Հիմնադիրը Ռաֆի Քոջյանն է։ Թանգարանի մուտքն անվճար է, այցելուների պակաս չի լինում։ Քաղաքի աշխարհագրական դիրքի շնորհիվ զբոսաշրջիկները հաճախ են այցելում։ Համայնքում գործում են հյուրատներ։ Հյուրատներում բավականին տուրիստներ կան, որոնք որ իհարկե առաջի տարին շատ չտեղեկացված էին գալի, ուղղակի գալիս էին խանութ, գալիս տեսնում էին սիրուն հրապարակը, նստում էին ու մեկ է տեսնում էին լոգոն ու գալիս էին թանգարան։ Այսօր Լուցկու պիտակների թանգարանում կարելի է գնել դրա տարբերանշանով շապիկներ։ Թանգարանի աշխատակից Երմոնիա Մայիլյանի խոսքով պատրաստվում են նաև իրենց տարբերանշանով լուցկիներ թողարկել։